Հիմա դուրս արի։ Ոնց, լուրջ դուրս գա։ Արա ուզում ես կատակով դուրս գաս։ Հիդիշ պայրերը սիտրակ։ Գիրք էի կարդում, պահեց ելի, չտենան ուրիշ բան մտածեն։ Աչկերիս չեմ հավատում։ Ես էլ ձերքերիս։ Դե ազատություն մի տուր։ Հրա ես էլ ասում եմ դեմքը որտեղից է ծանոթ։ Ես դրան վերջի անգամ պապուս Պանիխիդին էի տեսել։ Չէ, ճանաչած տարվանից հաց չէի գրել։ Ասի գոնե մի հատ պեչենի ուտել։ Պեչենի վաֆլի։ Շատ հետաքրքիր է։